Ձեր մոտ 23-ից մինչև 25 թվականի վերջը ծնունդները նվազել են 10%-ով։ Դուք պատկերացնում եք դա ինչ է։ Մահացությունը ավելացել է 6%-ով։ Բնական աճը նվազել է 30%-ով։ Այսինքն մարզի բնակչությունը նվազել է 30%-ով ընդամենը մի քանի տարվա ընթացքում։ Ամուսնությունները նվազել են 3,2%-ով, ամուսնալուծությունները աճել են 16%-ով։ Այդ պրոբլեմը գալիս է վատ ապրելակերպից։ Ես ուզում եմ դուք լսեք, ֆիքսեք եւ ձեր ժողովրդին հետագայում բացատրեք, որ միայն հայատում կամ ճամպի վրա ասֆալտ տեսնելը դա 1%-ը չարժի, ինչ է որ ես նոր կարդացի ձեր համար։